Երեք օրից քրիստոնյա հասարակությունը կը նշի Յիսուս Քրիստոսի հրաշափառ Յարութեան տօնը՝ Սուրբ Զատիկը։ Սուրբ Յարութեան խորհուրդը իւրովի է համախմբում մեզ։ Նինոծմինդայի հաւատաւոր ժողովուրդը, ովքեր օրեր առաջ սկսել էին նախապատրաստվել Զատիկի տօնին, այսօր էլ գնումներ են կատարում, որպեսզի աւելի ճոխ եւ արժանավայել դիմաւորեն սպասուած այս տօնը։ Սուրբ Զատիկի սեղանի ամենագլխաւոր ուտելիքներից է հաւկիթը, որը մեր շրջանում տօնի նախօրեին թանկանում է կամ ընդհանրապես չի լինում։ Այսօր մեկ տնական ձուն արժէ 50 թեթրի։ Սպասում ենք Զատկին, հմի նոր տարուց է ճոխ զատիկներ կենենք, ամենախորտավորը հաւկիթն է, հաւկիթն է հանել են մելառուն երկու հատ 50 թեթրի է։ Ժողովուրդը ստիպված պտի են է, էդիկ էման բանի որ օրենք է, էդիկ 100 տոկոսով կենենք, ինչ կուզե եղնի։ Իսկ մոտավոր ամենախորհրդանշական գույնը ո՞րն է, որ հաւկիթները ներկենք։ Կարմիր գույնը կներկենք, չգիտեմ, ամեն գույնը եմիկ ներկեն, տղա ջան, էդման գույն չկա որ չներկեն, բայց կարմիրն է օրենքով։ Հաւկիթի մասին չեմ կարող ասեմ, շատ մարդկանց համար թանկ է, 50 թեթրով ծախ։ Շատ մարդկանց համար էլ նորմալ է գինը։ Ամեն տարի պատրաստ ենք, ինչքան որ հնարավոր է։ Այ իսկ խանութներում այ ապրանքը ինչ գնի է։ Խանութներում նայած խանութ, ինչ ասեմ, ես հիմա էդիկ իրենց վաճառքի տեղն է, ամեն իրեն գինն ու վաճառելու բանն ունին։ Չեմ կարող ասել, թանկ է թե էժան է։ Նորմալ է կերևա թե։